Ամիսներ առաջ անդրադարձել էինք մի քրեական գործի, որի մանրամասներն ու մեղադրյալի գործողություններին տրված իրավական գնահատականները դարձել էին հանրության հետաքրքրության առարկան։ Ավանի սուպերմարկետներից մեկում տեղի ունեցած դեպքից հետո երկու անգամ անդրադարձել ենք նորի հայտ եկած հանգամանքներին, ներկայացնելով մեղադրյալ հանդիսացող անձի պաշտպանական դիրքորոշումն ու տեղի ունեցածի վերաբերյալ իր նկարագրությունը։ Հիշեցնենք, որ մեր վերջին թողարկումը, որը նվիրված էր այս քրեական գործի համակողմանի լուսաբանմանը, եթեր հեռարձակվեց առանց մյուս կողմի պաշտպանի ներգրավմամբ, քանի որ վերջինիս հետ տևական ժամանակ կապ հաստատել չէր կարողացել մեր լրագրողը։ Հաղորդումից օրեր անց մեզ հետ կապ հաստատեց մյուս կողմի պաշտպանությունը, ստանձնած փաստաբան Լուսինե Զեյնալյանը, և խնդրեց կրկին անդրադարձ կատարել այս դեպքին արդեն իր մասնակցությամբ, քանի որ այդ ժամանակահատվածում բացակայել էր երկրից և չէր կարողացել հայտնել իր դիրքորոշումը։ Ինչ կարևոր շեշտադրումներ է անում փաստաբանը և արդյոք վիճաբանության ընթացքում այն անձն, ով մեղադրվում է սպանության փորձ կատարելու մեջ, մեղավոր է թե ոչ։ Մի շարք ուշագրավ մանրամասներ մեդալի հակառակ կողմից։ Շաբաթներ առաջ անդրադարձել էինք մեծ արձագանք ստացած դանակահարության դեպքին, որի մանրամասներն ու գործի քննության ընթացքը հետաքրքիր է ոչ միայն մեզ, այլև հանրությանը։ Ավանի սուպերմարկետի հարակից տարածքում խանութի աշխատակցի և բարեկամական հարաբերություններ ունեցող երկու անձի միջև սկսվել էր ծեծկրտուք, որի հետևանքով մասնակիցներից մեկի կյանքին պատճառվել էր ծանր մարմնական վնասվածք։ Հիշեցնենք դեպքից մի փոքր հատված։ Իրավապահները պարզել էին, որ նշված երեք անձինք մարմնական վնասվածքներ ստացել էին սուպերմարկետի տարածքում միմյանց հետ վիճաբանության ժամանակ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզ է դարձել, որ հիշյալ քաղաքացիներին վնասվածքներ հասցրել է Երևան քաղաքի 42-ամյա բնակիչ Ա. Սահակյանը, ով հիշյալ քաղաքացիներին վնասվածքներ հասցրել է իր մոտ եղած կտրող ծակով գործիքով։ Հաղորդման շրջանակներում դեռևս այն ժամանակ ներկայացրել էինք, որ վիճաբանությունն առաջացել էր ավտոմեքենան կայանելու հարցի շուրջ։ Վերջիններից միջև վիճաբանությունը ակելի ավտոմեքենան կայանելու հարցի շուրջ, քանի որ Հակոբյանը ցանկացել է ավտոմեքենան կայանել Ծարավախտիր փողոցում գտնվող Երևան Սիթի սուպերմարկետի դիմաց, իսկ Սահակյանը նրան դիտողություն է արել, որպեսզի մեքենան դուրս բերի այդտեղից։ 42 ամյա տղամարդը ձերբակալվեց, նյութերը ուղարկվեցին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների քնչական բաժին։ Հայաստանյական օրենսգրքի 195-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով նույնպես որոշումներ են կայացվել հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելքը։ Իմ գլխում տեղ չի անում, ինչպես կարելի անձին սպանության փորձով մեղադրանք առաջադրել առանց լուրջ քննություն կատարելու։ Սա քննություն չի կատարվել, դարձել են նրանք տուժող, նույն օրը սա դարձել է մեղադրյալ։ Անդրադառնալով դեպքին ներկայացրել էինք, որ չենք կարողացել կապ հաստատել մյուս կողմի պաշտպանությունը ստանձնած փաստաբան Լուսինե Զեյնալյանի հետ։ Եթերից կար ժամանակ անց փաստաբանը կապ հաստատեց մեզ հետ և հաշվի առնելով, որ այդ ժամանակահատվածում երկրից բացակայել էր և մենք հնարավորություն չէինք ունեցել իր տեսակետն ու դիրքորոշումը լսելու, որոշեցինք ևս մեկ անգամ անդրադառնալ այս պատմությանը առավել ընդգրկուն ինֆորմացիա փոխանցելու համար։ Մեզ հետ զրույցում տիկին Զեյնալյանը ոչ միայն ընդգծեց մի շարք կարևոր կետեր, որոնք իր տեսակետ կետից խնդրահարույց են, այլև անդրադարձավ հենց բուն շարժառիթին։ Իր խոսքերով նախնական տեղեկատվությունը, թե վիճաբանությունը սկսվել է ավտոմեքենան կայանելու հարցի շուրջ, չի համապատասխանում իրականությանը։ Շնորհակալություն, որ հնարավորություն եք տվել, որպեսզի ես կարողանամ իմ տեսակետները ներկայացնեմ։ Ի տարբերություն 2024 թվականի հունվարի 21-ին ձեր կողմից հեռարձակած առաջին հաղորդումը, երբ որ ես տեսել եմ հեռուստաընկերությունում, իմ մոտ մի հատ հարց առաջացավ և զանգարել եմ ընկերություն, տեղեկացրել եմ այն փաստական տվյալները, այսինքն դրդապատճառը, ինչը որ առաջացել է նման դեպքը, չի համապատասխանում իրականությանը։ Այսինքն բոլոր եթերներով ներկայացում է, որ ավտոկայանատեղի համար վեճը առաջացել, բայց դա իրականությունը չի, ավտոկայանատեղի համար չի առաջացել այդ վեճը։ Ցավալին հենց դա է, առավոտյան ժամը 8:30-ից 9 անկած ժամանակահատվածում ընդհանրապես աներ և փեսա, հա, Հարոյանն ու Հակոբյանը փորձել են մեքենան կայանատեղից դուրս բերել, որպեսզի գնան աշխատանքի, ընդհանրապես դա է եղել։ Իսկ ոստիկանությունը ներկայացնում է, թե իբր ավտոկայանը տեղի համար ծակած վեճ չէ, նման բան իրականում չկա, հենց փաստական տվյալներն են հաստատում, որ նախ ամենաառաջինը մեքենան դուրս գալուց, հա, մեղադրյալը այս պահին
ներկայացնում է, որ Սայլակով իր խանութի ապրանքները ներս տանելու ժամանակ ալարել է, ես տենց կվերագրեմ, ալարել է տեղափոխել կամ տեղաշարժել, որը առաջացրել է մեքենան դուրս գալու խոչընդոտ, իր հետ եղել է, տեղյակ չեմ, իր հետ ինչ-որ տղամարդ է եղել, խոսակցության ժամանակ հնչեցրել է ավտոյի վարորդի նկատմամբ սեռական բնույթի հայհոյանք, ընդհանեն առանց իմանալու, որ իրենց կողքը կանգնած է հենց այդ վարորդի Հակոբյանի աները, Հարոյանը։ Հարոյանը ընդհանեն է թեքվել և սաստողական, զսպողական արտահայտություն է արել, որ ճանաչում է ինչի համարանման արտահայտություն անում, նա շարունակել է։ Այ ես երկրորդ հաղորդում եմ, երբ որ տեսա վիդեոներն էին ցույց տալիս, իմ համար դա կիսատ է, որովհետև սկիզբը դրդապատճառը ոչ մեկ չի ներկայացնում, ինչից է ծագել վիճաբանությունը։ Հարոյանը ընդամենը սաստողական և դաստիրակչական փորձել է բացատրել, որ չի կարելի փողոցում կանգնած առանց ճանաչելու, թե ով ա դուրս գալի, ինչի համար ա դուրս գալի և հնչեցնել սեռական բնույթի հայհոյանք։ Քանի որ Մեղադրյալը շարունակել է իր գործողությունները սեռական բնույթի հայհոյանքները, Հարոյանը մի հատ ապտակ է տվել, իսկ այդ ապտակին նա շարունակել է պատասխանով, դրա համար այդ տեսագրության մեջ երևում է թե ձեռքերով, թե ոտքերով, դա 1-2 հարված է եղել, այնուհետև նա փորձել է փող լրացրել այդ գործողությունները, այսինքն Մեղադրյալը դանակահարողը, և նրանք հավասարակշռությունը, երբ որ տեսնեք, այնտեղ կա մի հատ իրավիճակ փողոցում, որ հավասարակշռությունը ուղիղ չի, հարթ չի այդ տարածքը, հավասարակշռությունները երկուսն էլ կորցրել են և երկուսով ընկել են գետնին։ Այդ ժամանակահատվածում Փեսան ա նկատել, որ մեքենան դուրս ա գալիս, որ ինչ-որ վիճաբանություն ա, ոչ թե Փեսան, որ ներկայացնում ա պաշտպանը եկել ա և փող լրացրել ա աներոջ գործողությունները, հակառակը Փեսան եկել և փորձել ա բաժանել։ Ցանկանում ենք հիշեցնել, որ մեր երկրորդ թողարկման ժամանակ խոսել ենք նաև գործը քննող քննիչի հետ, ով մեզ հետ զրույցում անդրադարձել էր նշված հանգամանքներին և ներկայացրել դեպքի այլ մանրամասներ։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված տվյալների պարզվել է, որ նույն օրը ժամը 9:40-ի սահմաններում Երևան քաղաքի Ծառավաղբյուր փողոցի 53/9 հասցեում գտնվող Երևան Սիթի սուպերմարկետի աշխատակիցը արգել տեղափոխելու ընթացքում մեկ այլ աշխատակցի հորդորին, որ ավտոկայանատեղից փորձում է մեքենա դուրս գալ, հնչեցրել է սեռական բնույթի հայհոյանք, ինչը լսել է ավտոկայանատեղից դուրս գալ ցանկացող BMW մագնիշի ավտոմեքենայի վարորդի աները, 52-ամյա տղամարդը։ 52-ամյա տղամարդը 42-ամյա աշխատակցին սաստելու նպատակով նրան քաշքշել է, ոտքերով և ձեռքերով հարվածներ հասցրել։ BMW մագնիշի ավտոմեքենայի վարորդը, ով հանդիսանում է նաև 52-ամյա տղամարդու Փեսան, տեսնելով այդ պատկերը, որ իր աները և Երևան Սիթի սուպերմարկետի պահեստի աշխատակիցը միմյանց հետ վիճաբանում են, դուրս է եկել ավտոմեքենայից, շարժվել այդ ուղությամբ և փոխլրացնելով իր աներոջ գործողությունները, մի քանի հարվածներ է հասցրել 42-ամյա տղամարդու մարմնի տարբեր մասերին։ Պաշտպանական կողմը ներկայացնում է, որ ծեծի ենթարկվելու ընթացքում իր պաշտպանյալը գետնից վերցրել է մի առարկա, որի միջոցով փորձել է պաշտպանել իր կյանքը։ Մինչդեռ մյուս կողմի պնդմամբ վիճաբանությունը դադարել է, իսկ սպանության փորձ կատարելու մեջ մեղադրվող անձի ձեռքին սուր կտրող ծակող գործիք է եղել։ Իրենց համոզմամբ դանակ։ Գետնից վերցում է ինչ-որ առարկա, որովհետև այն վիճակում է գտնվել, ինչպես նա ասում, որտեղ ծեծելով կսպանեին նրանք, գետնի վրա ինչ-որ առարկա սուր կտրող ծակոտ գործիք, ըստ նրա երկաթի կտոր շեղբ, ըստ այսօրս չակերտավոր տուժողների դանակ, և սկսում է պաշտպանվել դրանով, անկանոն շարժումներ կատարելով, ոչ թե անկանոն, եթե անկեղծ ընենք, նաև փորձում է պաշտպանվել հարվածելով։ Ինչի արդյունքում տարիքով մեծ տուժողը աները, սենց ասենք, ստանում է վնասվածք ձախ թիկունքի շրջանում, իսկ Փեսան ձեռքի շրջանում կտրվածքներ։ Ներկայացնում են արմատուրա կամ ինչ-որ կտրող ծակող գործի կամ երկաթին հարմարեցված գործիք, ոնց եք պատկերացնում, հունվարի 12, մարդիկ հագնվում են ձմեռային հագուստներ, չէ՞,
Եվ ինչ որ արմատուրա այս բարակապակցությունով այնպիսի հարվածներ հասցնի Հարոյանը թիկունքից երկու հարված ստանա, որ սիրտը ծակող կտրող հարվածով թափանցող վերք ստանա, մեկը չստանա։ Եվ դիմացից փեսան ձեռքով պաշտպանի աներոջը և ստանա իր բասկի վրա։ Եթե դուք տեսնեք 30-ից ավել կար են դրել այդ բասկի ստացած հարվածը, որը դատաբժշկական եզրակացումի տվել է միջին ծանրության մարմնական վնասվածք, իսկ Հարոյանի մարմնական վնասվածքը եղել է ծանր և կյանքի ցուցումով։ Քաղաքացին ուղղակի իր կյանքն է փորձում պաշտպանել, անհրաժեշտ պաշտպանության կամ վատագույն դեպքում անհրաժեշտ պաշտպանության սահմանների անցումով, չնայած անցում ես այդտեղ չեմ տեսնում։ Երրորդ հարվածը դանակի դիմացից, հենց ուղիղ սրտին խփել, Հակոբյանը փեսան գոռում է, որ դանակը, դանակը, և ձեռքը մեկնում հենց Հարոյանի սրտի հատվածին։ Այսինքն, եթե Հակոբյանը իր վրա չվերցներ երրորդ հարվածը, Հարոյանը այսօր կենդանի չէր լինի։ Պաշտպանական այս դիրքորոշման հետ համաձայն չէ մյուս կողմը։ Լուսինե Զեյնալյանի խոսքով այս պարագայում անհրաժեշտ պաշտպանության մասին խոսք գնալ չի կարող։ Քանի որ ներկայացվում է, որ անկանոն շարժումներ է կատարել, փորձել է փեսան հետևի հատվածից իրան բռնել, որպեսզի դանակը վերցնի են ձեռքից։ Ինքը գործողությունները դեռևս շարունակել է, այսինքն դանակը այսինքն հետևից փորձել է նաև փեսային խփել, ուղղակի հասակների տարբերություն և ֆիզիկական տվյալների տարբերություն, ինքը չի կարողացել, արդյունքում ինքը իր գլխին ա վնասել։ Հետագայում արդեն նոր վարկած է առաջ քաշվում, որին պաշտպանյալը անկանոն շարժումներ անելով կարող էր վնասել իր գլուխը, այսինքն վերցրել դանակով կամ կտրել իր գլուխը և վնասել ձեռքերը, զավեշտ է։ Փաստաբանը պնդում է, ի տարբերություն մյուս երկու անձանց, իր վստահորդը չի ցուցաբերել հանցավոր վարքագից, որը կդրդեր իր նկատմամբ նման դատաստան տեսնելուն։ Խնդիրը նրանում է, որ այս մեր դուժողները, որոնք իրենց ցուցմունքներում նայում գրում են, որ մենք հարվածում ենք, ես բռունցքներով եմ հարվածել, նա ես ոտքով և ապտակում էի, այդ բոլորը չէր գրվելու, նրանք ասելու էին, որ մենք ոչինչ չենք արել, նա եկավ մեզ սպանելու, այն պարզ պատճառով գրվել են, պարզ պատճառով, որ կա տեսաձայնագրություն, տեսաձայնագրությունում երևում է, ինչպես քաղաքացիները կանգնած խոսում են, այսինքն քաղաքացի ասելով նկատի ունեմ դուժողին, մեղադրյալին և մի անձ է երևում, որը երևի այդ վարորդն է, երբ այդ անձանցից մեկը աները ձեռքով հարվածում է, հետո ոտքով է հարվածում, մոտ 15-20 վայրկյան անց մեքենայից իջած մոտենում է նաև փեսան, աներոջ հարվածից ընկնում է գետնին, պաշտպանյալս, հետո մոտենում է փեսան, և նրանք երկուսով 5-ից 7 րոպե տևողությամբ դաժան ծեցի են ենթարկում նրան, ուրեմն տեսաձայնագրությունը առկա է, ով է խփում առաջինը, հետո ոնց է գալիս երկրորդը միանում առաջինին և երկուսով ծեցի են ենթարկում նրան։ Այս պաշտպանը ներկայացնում է 5 սանտիմետր երկարությամբ գլխի հարվածը, ոչ մեկ չի արձանագրել, օբյեկտիվ քննություն չի եղել։ Ես էլ կարող եմ ասել այդ արդյունքում նաև իմ պաշտպանյալները խմբի կազմում ծեցի մեղադրանք ունեն, քրական հետապնդում է հարուցվել նրանց նկատմամբ։ Ներկայացնում են 5-ից 7 րոպե շարունակ փեսան և աները շարունակել են ծեցի ենթարկել ձեռքերով և ոտքերով, և միաժամանակ ինքը իրեն հակասում է, երկուսն էլ ատլետիկ կազմվածքով։ Այ եթե երկուսի ֆիզիկական տվյալները հենց դուք ինքներդ տեսնեք, դուք կհասկանաք, որ եթե փորձեին Հարոյանն ու Հակոբյանը ծեցի ենթարկել մեղադրյալին, մեղադրյալը նման վնասվածքներ չէր ունենա, և հակառակը նրանք դանակահարված չեն լինի, նա ես չեմ կարծում էլ, որ կարողանար պրծնել այդ իրավիճակից, ընդհանրապես փորձել են սաստել, որ ինքը հանգստանա, այնուհետև այդ 2-3 րոպե էլ չի տևել, այնուհետև մեղադրյալը, դանակահարողը թեքվել է Հարոյանին, ասել է մենք կտեսնենք դեռ իրար, Հարոյանը
պատասխանել է, որտեղ ուզես, երբ ուզես։ Եթե դու դեռևս շարունակում ես դրա պատասխանը ինձանից ստանաս, ու ինքը տեսադաշտից կորել է, դա ևս տևել է 2 րոպե։ Այնուհետև Հարոյանը զգացել է թիկունքի հարված, թիկունքից ներկայացվում էր, որ 1 հարված է ստացել, դա ևս իրականության չի համապատասխանում, կամ համապատասխան բժշկական փաստաթղթեր, 2 հարվածը թիկունքից ստացել է սրտի կողմից, 1-ը թափանցող, մյուսը չթափանցող, 3-րդ հարվածը ինքը փորձել է դիմացից տալ, ինքնապաշտպանության մասին, որ պաշտպանը ներկայացնում է գիտության, իրավագիտության և տեսության հետ ընդհանրապես կապ չունեցող իրավիճակ, ես չեմ կարողանում պատկերացնել, ճիշտ է, գտնում եմ, որ դա պաշտպանողական տակտիկա է, բայց չեմ կարողանում պատկերացնել, որ կարող է ինքնապաշտպանության անգամ սահմանազանցման մասին խոսք լինել։ Նախաքննությամբ ապացուցված է, որ Փեսան ձեռքից խլել է այդ դանակը, ստիր ասելու, ձեռքից խլել է դանակը, ո՞ւր է դանակը, չկա, ինչու չկա, դեպքի վարիք չի հայտնաբերվել, ինչ է եղել։ Այդ հարցը հնչեցվում, ուր է դանակը, պաշտպանը ներկայացնում է, դանակը չկա, ուրեմն նշանակում է, որ կարող են ենթադրել, որ իմ պաշտպանյալների մոտ է եղել։ Մի հատ կենսագրական տվյալները նայեն, իմ պաշտպանյալի, պաշտպանյալների տվյալ դեպքում Հակոբյանի ու Հարոյանի, եւ դանակը հարողի, ինչ ա ներկայացվում։ Առես հարցակնությունների ժամանակ հենց ինքը մեղադրյալը իմ հարցադրումներին ի պատասխան ինքը չհերքեց, որ կտրող ծակող գործիք էր, այսինքն անընդհատ փոխում էր իրադրությունը, այլ պաշտպանի մասնակցություն էր, պարոն Սահակյանը չէր նրա պաշտպանը, և հարցադրումներին պատասխան ասում էր, որ այդ պահին ինչ էլ ձեռքս ընգներ, ես գալու էի ու խփելու էի, կա նման իրավիճակ, բացի դրանից շրջապատող մարդիկ են հավաքվել, և կան ցուցմունքներ, ովքեր հնչեցնում են, որ լսել են, որ Փեսան գոռում է դանակը, դանակը, այսինքն այդ դանակը ինքնանպատակ ոչ խանութի դիմացը հայտնվեց, ոչ էլ ինչ-որ իր մոտ պահած էր, եթե պահած լիներ հենց այդ պահին կհաներ։ Քննիչը մեզ հետ զրույցում ներկայացրել էր, որ նախաքննությամբ հաստատվել է այն հանգամանքը, որ վիճաբանությունը դադար է առել, որից հետո նոր տեղի է ունեցել դանակահարությունը։ Նախաքննությամբ և օպերատիվ հետախուզական համալիր գործողությունների ընթացքում պարզվել է, որ այդ հանգամանքներն իրականությանը չեն համապատասխանում, ավելին նախաքննությամբ հստակ պարզվել է, որ այն վիճաբանությունը, որի ընթացքում 32 և 52 ամյա տղամարդիկ մարմնական վնասվածքներ են պատճառել 42 ամյա տղամարդուն, դադարել է, որից հետո նոր 42 ամյա տղամարդը գտնվելով ազատության մեջ, որ ինչ որ կտրող ծակող առարկայի գործադրմամբ կյանքից զրկելու ուղակի դիտավորությամբ հարվածներ է հասցրել 52 ամյա տղամարդուն։ Այդ երկու դժողները իրանց իրավունք են վերապահել, սենց ինքնադատաստան տեսնել 2-րդ տարգի հաշմանդամի հետ, և օրենքը դրան չի անդրադառնում, հասկանում եք, ես դրա համար եմ ասում, ես չեմ հասկանում ինչ է կատարվում, ես մենակ մի բան գիտեմ, այդ տղան այդ հոդվածով իմ պաշտպանյալը չի դատվի։ Փաստաբան Սամվել Հովանիսյանը պնդում է, իր վստահորդն անմեղ է, իսկ ներկայացված բոլոր հարցադրումները հնչեցնելու է դատարանի դահլիճում։ Չկա իրավունք, չկա պետություն, և ես հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի, ամեն դեպքում ես ամեն ինչ պետք է անեմ, որ տան մեղ տղեր հաշմանդամ տղան չդատվի։ Փորձակնության եզրակացության տակ ստորագրել են փորձագետներ, որոնք հաստատել են հագուստների հետքերից, հաստատել են, որ վնասվածքը հասցվել է կտրող ծակող գործիքով, արմատուրա ներկայացրած կամ չգիտեմ, տարբեր գործիքներ էին ներկայացնում, իսկ առես հարցակնության ժամանակ այդ արմատուրանը չէր կարողանում ապահովել, այսինքն շփոթում էր, եթե իրավիճակը ռեալ լիներ, ինքը կասեր ի սկզբանե արմատուրան, ինչև վերջ արմատուրան, իմ ուղիղ և խաչաձև հարցերի արդյունքում հերքվում է դա, ինք դա գործի նյութերի մեջ առկա է, իսկ ինչը, որ պաշտպանը հետո է ներգրավել, իրենից առաջ ներկացում է, որ բացատրություն է տրվել և ինքը չի տիրապետում այդ բացատրություններին, և բայց դրանից հետո ինքը իրեն հակասում է, բացառապես տիրապետում է դուժողների հարցակնություններին, ոնց հաստացվում, որ իր պաշտպանյալի բոլոր, պաշտպանյալի հետ կապված բոլոր վարույթային գործողությունների նյութերին չի տիրապետում էս փուլում, բայց տիրապետում է դուժողի վարույթային գործողություններին, հարց,
Այսինքն դրանք հակափաստարկներ եւ հակասություններ են, որոնք ներկայացնում էր պաշտպանը։ Գտնում եմ, որ այն ինչը կա վարույթի նյութերի մեջ արդեն կա եւ հաստատված է հստակ փաստական տվյալներ, որ դանակահարողը դիտավորություն է ունեցել կյանքի զրկելու եւ փեսային եւ աներոջը, որովհետեւ եթե փեսան այն դիրքով կանգնած լիներ, ձեռքը դեմ չտար, դեմը չփահեր, հաստատ նա էլ կենսական օրգաններ կվնասեր։ Իսկ Հարոյանին թիկունքից խփել հենց կոնկրետ սրտի հատվածում, երրորդը դիմացից կրկին սրտի հատվածում, դրանից հերքողվան էլ գոյություն չունի։ Եվ մնացած բոլոր ապացույցները մեկը մյուսին լրացնում են և հաստատում են առաջադրված մեղադրանքը։ Ես անգամ կարող եմ ասել, ես չենք մեր կողմը չի ընդունում խմբի կազմից էծը, որովհետև նրան զսպողական գործողություններ է կատարվել, նրա ոչ ադեկվատ վարքագիծը զսպելու համար։ Համադրելով այս բոլոր տեղեկությունները, վստահ ենք, որ մեզ հետաքրքիր դատաքննություն է սպասվում, իսկ մենք կշարունակենք հետևել այս պատմությանը, վստահ լինելով, որ արդարդատությունը կհաղթանակի նաև այս քրեական գործում։ Մերգելյան պուրակում 37-ամյա տղամարդու սպանության մեղադրանքով կալանավորվել է 25-ամյա երիտասարդ։ Կատարված քնչական և վարույթային նիշար գործողությունների արդյունքում պարզվել է, որ տեղի ունեցած վիճաբանությունից առաջ երիտասարդները անձնական հարցերի շուրջ տարաձայնություններ են ունեցել, որի վերաբերյալ պարզաբանումներ կատարելու նպատակով էլ դեպքի օրը հանդիպել էին։ Ինչպես գրեթե բոլոր դեպքերը, այս հանդիպումը, որն իբր պարզաբանում կատարելու նպատակ ուներ, ավարտվեց ողբերգական հետևանքով։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում ավարտվել է Մերգելյան պուրակում կատարված սպանության դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Քննությամբ իրականացված քնչական եւ ապացուցողական գործողությունների արդյունքում պարզվել են դեպքի մի շարք հանգամանքներ, այդ թվում միջադեպին մասնակից անձան շրջանակը եւ շարժառիթը։ Մասնավորապես պարզվել է, որ Երևան քաղաքի 26-ամյա բնակիչը դեպքի նախորդող ժամանակահատվածում անձնական հարցերի շուրջ տարաձայնություններ է ունեցել համակարգացու հետ, որի շուրջ պարզաբանումներ կատարելու նպատակով էլ ձեռք բերված նախնական պայմանավորվածության համաձայն 23 թվականի օգոստոսի 10-ին ժամը 23:00-ից մինչև 23:30-ը ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Մերգելյան պուրակի հարակից տարածքում հանդիպել է վերջինիս եւ նրա ընկերներին։ Դե Գրիգորյանը Ս. Հակոբյանի հետ անձնական հարցերի շուրջ պարզաբանումներ կատարելու նպատակով վերջինիս է ձեռք բերված նախնական պայմանավորվածության համաձայն 2023 թվականի օգոստոսի 10-ին ժամը 23:00-ից ինչև 23:30-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Հակոբ Հակոբյան փողոցում գտնվող Երևանի մաթեմատիկական մեխանիաների գիտահետազոտական ինստիտուտի մաս գտնվող Մերգելյան պուրակին հարակից տարածքում հանդիպել է Ս. Հակոբյանին, ինչպես նաև վերջինիս կանչով Իշխան տարածք ժամանած Լ. Սարգսյանի եւ Ա. Հակոբյանին, ամենից Ս. Հակոբյանի հետ ունեցած անձնական հարցերի շուրջ պարզաբանումներ կատարելու նպատակով Լ. Սարգսյանի եւ Ա. Հակոբյանի հետ մուտք է գործել Հիշար Պուրակի տարածք, քիչանց այնտեղ մոտեցել է նաեւ Ա. Հակոբյանի ընկեր Դ. Գաբրիելյանը, որի ընթացքում Դ. Գրիգորյանը ապօրինաբար Ա. Հակոբյանին կյանքի զրկելու դիտավորությամբ իր մոտ գտնվող դանակով հարվածել է Ա. Հակոբյանի կրծքավանդակին, վերջինիս պատճառով կրծքավանդակի աջ կեսի առաջին մակերեսի ծակած կտրած թափանցող մարմնական վնասված, որի հետևանքով Ա. Հակոբյանը 2023 թվականի օգոստոսի 11-ին ժամը 00:25-ին Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոնում գիտակցության չգալով մահացել է։ Քննությամբ պարզվել եւ հիմնավորվել է նաեւ, որ Գրիգորյանը նշված միջադեպի ժամանակ իր մոտ գտնվող դանակով հարվածներ է հասցրել նաեւ միջադեպի մասնակից եւս մեկ անձի։ Բացի այդ, Դ. Գրիգորյանը նույն Ս. Հակոբյանի հետ անձնական հարցերի շուրջ պարզաբանումներ կատարելու նպատակով կրկին հանդիպելով նույն հատվածով հանգամանքներ հիմնականում նույնն է, միայն այս պարագայում արդեն տուժող անձ է հանդիսանում Դ. Գաբրիելյանը եւ վերջինս կրկին իր մոտ գտնված դանակի միջոցով Դ. Գաբրիելյանի կրծքավանդակին եւ նախապասկին է հարված ասել, որի արդյունքում պատճառվել է առողջության թեթև վնաս, առողջության կարճատև քայքայումով, արտահայտված կրծքավանդակի ձախ կեսի հարակից մակերեսի կտրվածքով, ձախ նախապասկի շրջանների ծակած կտրած վերքերի ձևով մարմնական վնասվածներ, այսինքն Դ. Գրիգորյանին մեղադրանք
է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական նորոգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով եւ Հայաստանի Հանրապետության քրեական նորոգրքի 171-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով։ Նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը ուղարկվել են հսկող դատախազին։ Մեղադրական եզրակացությունը հաստատելու եւ դատարան ուղարկելու համար։ Վարույթն իրականացնող մարմնի որոշմամբ սպանության դեպքի արդիվ քննվող վարույթից մեղադրյալ Գրիգորյանին մարմնական վնասվածքներ հասցնելու վերաբերյալ մասն առանձնացվել է, որով նախաքննությունը շարունակվում է։ Գողության նպատակով տանիքից բնակարան մտնելու փորձ կատարած տղամարդը տանիքից ցած էր ընկել։ Վերջինս փորձել էր 5-րդ հարկից պարանի միջոցով իջնել եւ ներխուժել բնակարան, սակայն գողության փորձը դաժան ավարտ էր ունեցել։ Պարանը պոկվել էր, տղամարդն ընկել 3-րդ հարկի պատշգամբ եւ այսօր կյանքի եւ մահվան կռիվ է տալիս բժշկական կենտրոնում։ Ահա այսպիսի դաժան ավարտ է ունենում ցանկացած վատ մտադրություն եւ հանցավոր գործողություն։ Օրեր առաջ Կոմիտասի շուկայի մոտ շենքի տանիքից մի քաղաքացի ընկել էր 3-րդ հարկի պատշգամբ։ Բնակարանի դուռը փակ էր եւ շտապօգնության խումբը դժվարությամբ կարողացավ մուտք գործել բնակարան եւ ցուցաբերել առաջին բուժօգնություն։ Հետագայում պարզ դարձավ, որ տղամարդը հավանաբար ֆիլմեր շատ է դիտել եւ որոշել էր պարանի օգնությամբ տանիքից իջնել բնակարան, գողություն կատարելու նպատակ հետապնդելով։ 2000 թվականի հունիսի 12-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում ազանգ է ստացվել այն մասին, որ Արաբկիրի վարչական շրջանների շենքերից մեկի կտուրից քաղաքացի է վայր ընկել։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը, ժամանելով դեպքի վայր, պարզել է, որ 51-ամյա քաղաքացին Արաբկիրի վարչական շրջանի շենքերից մեկում բարձրացել է կտուր և փորձել է պարանի միջոցով իջնել նշված շենքի բնակարաններից մեկը գողություն կատարելու նպատակով։ Տղամարդու բախտը մեղմ ասած չէր բերել, պարանը կտրվել էր և նա վայր էր ընկել։ Շենքի կտուրից վայր է ընկել և ստացել մարմնական վնասվածքներ։ Հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված քաղաքացին նախկինում դատապարտված է եղել բնակարանային գողություններ կատարելու համար։ Տղամարդը ստացել է լուրջ մարմնական վնասվածքներ, որոնք սպառնում են իր կյանքին։ Ահա այսպիսի դաժան ավարտ է ունեցել նախկինում դատապարտված տղամարդու հանցավոր մտադրությունը։ Աշտարակ քաղաքում տղամարդը խառնել էր սեփական բնակարանն, այնուհետև հաղորդում ներկայացրել, թե իբր իր տանից գողություն են կատարել։ Իրավապահներին հաջողվել էր պարզել, որ հաղորդում ներկայացրած տղամարդը հենց ինքն է տանից տարել կնոջ հավաքած գումարն ու խաղադրույքներ կատարել։ Հունիսի 3-ին Սասունի գյուղի բնակիչը հաղորդում էր ներկայացրել ոստիկանության բաժին, նշելով, որ իր տանից գողություն են կատարել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ իրականում բնակարանից անհետացած գումարը ահազանգ տվող քաղաքացին է վերցրել կնոջից թաքուն։ 2024 թվականի հունիսի 3-ին Արագածոտի մարզի Սասունի համայնքի բնակիչ Ռոբերտ Թոմաս Հովսեփյանից հաղորդում է ստացվել իրեն պատկանող բնակարանից 1.200.000 դրամ գողություն կատարելու վերաբերյալ։ 2024 թվականի հունիսի 4-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տվյալներն իրացնելիս, ինչպես նաև տարված բացատրական աշխատանքների արդյունքում ոստիկանության աշտարակի բաժինը ներկայացել Ռոստամ Հովսեփյանը և խոստովանել, որ իր բնակարանից գողություն չի կատարել, այլ ինքն է կատարել իր բնակարանի գողության ձևացումը։ Տղամարդը խոստովանել է, որ մայիս-հունիս ամիսների տարբեր օրերին ինքն է անձամբ պահարանից պարբերաբար գումարը վերցրել և խաղադրույքներ կատարել։ Ոստիկանության աշտարակի բաժնում Ռոբերտ Հովսեփյանը հայտնել է, որ 2024 թվականի մայիս-հունիս ամիսներին պարբերաբար տարբեր օրերին իր կնոջ կողմից թաքցված 1.200.000 դրամից պարբերաբար վերցրել և խաղադրույքներ է կատարել իր անվան բացված բուկմեքերական ընկերության հաշվին, ինչպես նաև գումարի մի մասը խաղացել և պարտվել խաղատանը։ Կազմված փաստաթղթերը ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Հերթական արձանագրված հանցավոր միջադեպն իրար ազդանշան տալու պատճառով երիտասարդները ազդանշանից հետո պարզաբանումներ կատարելու նպատակով հանդիպել էին Կոշ գյուղի Անաստագոմյան տարածքում։ Վիճաբանության ժամանակ նրանցից մեկը դանակահարել էր 20-ամյա մի երիտասարդի։ Մայիսի 29-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից ստացվել էր հաղորդում։ Կոշ գյուղից բուժօգնության էր տեղափոխվել դանակահարված մի երիտասարդ։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնել էր Կոշ գյուղ։ 2024 թվականի մայիսի 29-ին Արագածոտնի մարզային վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության աշտարակի բաժին հաղորդում է ստացվել այն մասին, որ կրծքավանդրակի կտրած ցակած վերկախտորոշմամբ Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոն բուժօգնության է դիմել Կոշ գյուղի 20-ամյա մի բնակիչ,
որի կապակցությամբ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պարզվել է, որ երիտասարդների միջև վիճաբանությունը առաջացել է միմյանց չզիջելու և ազդնշան տալու պատճառով, ինչից հետո վերջիններս պայմանավորվել են հանդիպել պարզաբանումներ կատարելու նպատակով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն օրը ժամը 02:30-ի սահմաններում Կոշ գյուղում ավտոմեքենայի ազդանշանի հարցի շուշտակած խոսակցությունը տեղափոխվել է Կոշ գյուղից դեպի Ավանգյուղ տանող ավտոճանապարհին հարակից գտնվող անասնագոմի տարածք, որտեղ Կոշ գյուղի 22-ամյա երիտասարդը իր մոտ գտնվող կտրող ծակող առարկայով հարվածել է Կոշ գյուղի բնակիչ 20-ամյա երիտասարդին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Բացատրական աշխատանքների արդյունքում հունիսի 7-ին 22-ամյա դանակահարողը եկել և ներկայացել է ոստիկանության աշտարակի բաժին։ Քրեական հետախուզության բաժանմունքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2024 թվականի հուլիսի 7-ին ժամը 01:30-ին ոստիկանության աշտարակի բաժինն է ներկայացել Կոշ գյուղի 22-ամյա երիտասարդը, ով կազմված փաստաթղթերով ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքնությամբ հանգամանքները պարսվում են։ Ծանուցում. Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Բաց մի թողեք, երկու շաբթի օրերը մեզ մոտ իրավաբանական խորհրդատվություն ստանալու հնարավորությունը։ Զանգտվեք, գրանցվեք և այցելեք վստահ լինելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։